Կաթողիկոսի ելույթ չի ցուցադրվելու այս անգամ եւս, այս տարի եւս հանրային հեռուստատեսության եթերում, ցուցադրվելու է միայն, այդ է ծրագրված, չգիտենք ինչ կլինի, նախատեսված է Հայաստանի Հանրապետության նախագահի ելույթը եւ Փաշինյանի ուղերձը տարեմուտից 10-20 րոպե առաջ։ Հա, անմիջապես հետո ուղիղ եթեր է լինելու Հանրապետության հրապարակից։ Ահա սա է։ Հա, ինձ թվում է, որ կաթողիկոսի աջակիցները, սատարիչները մի քանի լրատվամիջոցներ ունեն, հեշտությամբ կարող են իրենց սիրելի անձանց ելույթները հրապարակել, կարող են չհրապարակել վարչապետի ելույթը, կարող են հրապարակել, մի խոսքով, այնպես որ սրանից մի ողբերգություն այս անգամ ըստ երևույթին չի կառուցվի կամ կկառուցվի, կասեն՝ այ մարդ, էս ինչ մեծ ստորություն արեցին, հանրայինը բան արեցին, հնար չտվեցին, որ կաթողիկոս այնտեղից օրհնի հայ ժողովրդին, բարին մաղթի եւ այլն եւ այլն եւ այլն։ Այնպես որ թեթև տարեք, դուք ձեզ նայեք, ժողովուրդ ջան, տոներին պատրաստվեք, սա այդպիսի մի ծանր ճակատագրական հարված չէ ըստ իս, էլի։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։